Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք վերելք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի ղեկավար Սասուն Սարիբեկյանի։ Բարև ձեզ, պարոն Սարիբեկյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարիբեկյան, շնորհակալ հրավերի համար։ 2020 թվականի ապրիլին եւ հունիս ամիսներին դուք մեզ մոտ եղել եք այստեղ եթերների, ես այդպես եմ հիշում, եւ եթերներից հետո մենք մի փոքրիկ զրույց ունեցանք եւ հիշում եմ, որ դուք ասացիք հետեւյալը, որ Հայաստանում շուտով կլինեն որոշակի ներքաղաքական զարգացումներ, կլինի պատերազմ, կլինեն զոհեր եւ կլինեն ընտրություններ։ Հիմա ես ուզում եմ մի փոքր անդրադառնանք այդ ձեր տեսակետին, ինչով էր դա պայմանավորված, եւ դրանից ելնելով խոսենք երկրի ընդհանուր վիճակի մասին, դուք տակ ձեր գնահատականը, եւ արդյոք կան կարեւոր գործընթացներ, որոնցով պայմանավորված է հենց Հայաստանի այս այժմյան իրավիճակը։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ երկրի վիճակի հետ կապված ասեմ նոր այն հիմքերի մասին, որոնք այդպիսի եզրակացությունների են տանում։ Երկրի վիճակը մեր պարզ է, որ ճգնաժամային է, մենք կրիտիկական փուլից անցում կատարեցինք մի աղետալի փուլի, դա Արցախյան այդ 44-օրյա պատերազմներ, եւ հետո մենք հիմա գտնվում ենք մտել ենք նորից կրիտիկական փուլ, և մենք մեր վարքով, մեր գործունեությամբ, մեր կենսակերպով, մեր ընդհանրապես կողմնորոշումներով եւ ամեն ինչով մենք հասունացնում ենք նոր աղետալի փուլ։ Իսկ նման եզրակացությունների հիմքը որոշակի քաղաքական, աշխարհակաղաքական կոնկրետ ծրագրերի մասին իմացությունն է, և դրա հիման վրա դատողությունները։ Հիմա ի՞նչն է հիմք հանդիսացել այդ դատողությունների, այդ նման կանխատեսումների։ Նախ մենք պետք է հասկանանք ընդհանրապես մի բան, որ ամբողջ երկրի պետությունների, նաև Հայաստանի Հանրապետության իրադրությունը ոչ թե որոշվում է միայն միջպետական մրցակցությունից բխող և այդ տրամաբանությամբ Հայաստանի նկատմամբ ազդեցություններով, այլ նաև միջ-էթնիկական մրցակցություններով, մրցակցությամբ, և նաև այդ մրցակցությունը ուղղորդող առանձին թաքցված ծրագրերով, ինչպես նաև մի չափազանց կարևոր բան, որ անտեսվում է բոլոր քաղաքական ուժերի կողմից, նաև այս ընտրություն կոչված գործընթացում, դա վերազգային մակարդակից ազդեցություններն են, և այդ ազդեցությունները ուղղորդող կոնկրետ ծրագրերն են։ Այդ ծրագրերի մի մասը, ուրեմն, հայտնի է, մի մասը թաքցված է եղել և որոշակի մարդկանց շնորհիվ բացահայտված է եղել։ Եվ դրա համար, որպիսի դու պատկերացում ունենաս երկրի տվյալ իրավիճակի պատճառների, ընդհանրապես գործոնների համակարգի և այլ այդ ամեն ինչի մասին, և փորձես գոնե որոնողական մակարդակի կանխատեսում անել, այսինքն որոշակի ժամանակ հետո ինչ պետք անի, դու պետք է ամբողջ այդ երեք մակարդակներից ազդեցությունը ամբողջությամբ փորձես հասկանալ։ Իսկ որպիսի դու փորձես, որպիսի հասկանաս դա, դու պետք է պատկերացնես ինչ ծրագրեր կան, աշխարհակաղաքական ծրագրեր, այսպես ասած առանձին էթնոսների գաղափարաբանությունից բխող առանձին ծրագրեր, որոնք առնչվում են քո պետության հետ եւ այլ եւ այլ, քո ազգի հետ։ Եվ այստեղ այդ ուրեմն կոնկրետ կանխատեսումների համար հիմք են ծառայել հետեւյալ ծրագրերը, որոնք նաեւ դեռևս գործում են եւ գործելու են, դրանց ազդեցությունը լինելու է նաեւ առաջիկայում, նաեւ հետընտրական զարգացումների եւ առաջիկա տարիների ընթացքում Հայաստանի համար, որոնք են այդ կարևորագույն ծրագրերը։ Դա առաջինը 2001 թվականի սեպտեմբերի 11-ից մեկնարկած գլոբալ պետություն ստեղծող վերջին մեծ փուլ, 6 ենթափուլերից բաղկացող մեծ, ուրեմն, գործընթացն է, մեծ փուլն է, որը պետք է տևի մինչև 30 թիվը։ Այդ փուլերը նախատեսում են, այդ փուլերի մեջ, ուրեմն, իրենք նախատեսում են պետությունների լուծարում, ամբողջությամբ, ուրեմն,
degradația ambos petuțiunării nersum, bugeta în colaps, până finanța canait colaps, naiv pare nain, am văzut anguția în unul mecătru, măcar dacă ți-ați rațun, naiv sov, evaile, evaile, evaile. Dar n-a hates față ambos ceașcarii hamar. Ai tăxat care vor banca, vor et gorțând tațnerii meci, menc da uvață petuțiunării, ureme tanume petuțiunării păluzmană. Այստեղ կա մի շատ կարևոր կոմպոնենտ այս 6 փուլանոց ծրագրի։ Այդ ծրագրի մեջ կա հատկապես մեծ արևելք, միջի մեծ միջին արևելք բեկման գոտում, դա Սոլկոենի տերմինն է աշխարհակաղակակետ, դրա կողմից առան այդ գոտում, որը ամենակարևոր աշխարհակաղակական տարածաշրջանն է, այդ գոտում նախատեսված գործընթացներ, ակտեր։ Այդ ակտերը նախատեսված է այդ 6 փուլանոց, ուրեմն պրոցեսի, մեծ պրոցեսի առաջին եւ երկրորդ ենթափուլերի համար, եւ այդտեղ նախատեսված են եղել պետություններ կոնկրետ, Իրանը, ուրեմն Սիրիան, հիմնականում այդ երկու պետությունները որպես ուրեմն ամբողջ տարածաշրջանը վառող, ուրեմն այսպես ասած, կրակի մեջ մցնող դոմինոյի էֆեկտ տվող օգտագործվող պետություններ, ինչպես նաև, այսինքն, այդ մեծ ծրագրի մեջ կա, ուրեմն այս տարածաշրջանը դոմինոյի էֆեկտի միջոցով, երկու կարևոր պետությունների միջոցով, ուրեմն պատերազմական, պատերազմի արենա դարձնելու, եթե ես ուզում եմ ավելի կոնկրետ այդ տերմինը ասեմ, երրորդ համաշխարհային պատերազմի կարևորագույն թատերաբեմ դարձնելու, այսպես ասած, տարածք, եւ այստեղ մի առանձին փաստաթղթով, դա եղել է, գրվել է 19-րդ դարի վերջին, դեռ 19-րդ դարի վերջին նախատեսված է եղել, այսպես ասած, ամբողջ աշխարհի գրավման գործընթացի մեջ առանձին Թուրքիայի ուրեմն տեղը որոշող ուրեմն մի փաստաթուղթ եւ Թուրքիայի նաեւ փլուզման գործընթաց, բայց այդ գործընթացը ոչ թե ուղղակի փլուզման համար է, ուղղակի փլուզման, այլ նախատեսված է Թուրքիային օգտագործել մեծ աշխարհակաղակական բախման մեջ, խոսքը վերաբերում է Ռուսաստանի հետ բախմանը եւ նաեւ այդ բախմանը Իրանի ներքաշմանը։ Եվ առաջիկայում այդ ծրագրով, նաև այս ծրագրով նախատեսված է, նաև զուգամետվում են իհարկե դրանք, որտեղ դրանք մի ամբողջություն են կազմում այդ ծրագրերը, նաև Թուրքիայի միջոցով ուրեմն այդ ամբողջ այդ մեծ դոմինոյի էֆեկտի ստեղծմանը եւ Ռուսաստանի փլուզման պրոցեսը առաջ տանելը, որովհետեւ այդ պրոցեսը, եթե Ռուսաստանը չկարողանան փլուզեն, բավականին դժվար է լինելու իրենց համար, դրա համար իրենք մշակել են սցենարներ, բայց որպիսի կարողանան այդ պրոցեսը առաջ տանեն եւ միջև 30 թիվը իրենց նախատեսած այդ քաոտիկ մոզայկայի հավաքման համար այս ամբողջ տարածաշրջանի, իրենք նայում են, թե որ ուրեմն երկրում է, որ տարածաշրջանում կարելի է տարածաշրջանի, որ պետության աշխարհակաղակական ֆունկցիաները կարելի է օգտագործել այդ նպատակների համար, եւ այս պահին ամենահարմար տարբերակը ըստ այդ ծրագրերի Սիրիայի չբավականացնող այդ խնդիրները, որը Սիրիայի միջոցով ուզում էին անեն, դե նպատակ կա փոխադրելու Հայաստանի տարածք, եւ Արցախի նկատմամբ հարցակումը դա ոչ թե զուտ պանթուրքիզմի եւ Արցախի խնդրի լուծում է, դա այդ գլոբալ ծրագրի համատեքստում է եւ գլոբալ պետություն ստեղծող ծրագրի համատեքստում է, եւ այստեղ իրենք հաջողությամբ օգտագործում են, ներկայանում են պանթուրքական գաղափարախոսությամբ, գաղափարաբանությամբ, որպիսի թաքցնեն այսպես կոչված մոնդեալիզմի, այսինքն համաշխարհային կառավարություն ստեղծելու այդ ամբողջ ճեթը։ Այսինքն մեզ օգտագործում են Ռուսաստանը փլուզելու համար։ Այո, մեր ծրագիրն այնպես է, որ մեզ օգտագործում են, փորձում են օգտագործել եւ Թուրքիային եւ մեր պետական տարածքը, Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի փլուզելու համար, բայց այդտեղ կա նաև մեկ այլ ծրագիր, այդ ծրագիրը նոր Խազարյայի ծրագիրն է, նոր հրեական պետության ծրագիրն է, որը բաժանված է երկու մասի։
Մեկը հարավային հատվածին վերաբերող հատվածն է Կովկասյան լեռներից հարավ լեռնաշղթայից եւ մյուսը հյուսային Խազարյայինը։ Հյուսիսայինը ուղղորդում է ուրեմն Խաբատ-Լյուբավիչ կազմակերպությունը, դա Ուկրաինայի ամբողջ այդ դեպքերը այդ ծրագրի համատեքստում է արվում եւ հարավային այս ամբողջ բանը գոտում գլխավոր ուրեմն կազմակերպությունները այստեղ ներգրավված են մի քանի հատուկ ծառայություններ, նաեւ Մոսադ Եվ այլ հրեական եւ այլ ծառայությունները թուրքական ծառայություններին եւ օգտագործում է շատ կարեւոր դեր ունի իրենց կողմից այդ հատուկ ծառայությունների կողմից արեստական ստեղծված ահաբեկչական խմբերը։ Այսինքն հիմա այս պահին Խազարյայի ծրագրի համատեքստում, որը զուգամետվել է այդ ծրագիրը նաև գլոբալ պետություն ստեղծող ծրագրին, դա հայերին հայաթափումն է ամբողջ տարածաշրջանի, դա նպատակն է այդ ծրագրի, դա նաև ունի խորհրդանշական իմաստ, այն իմաստով, որ Հայաստանը առաջի քրիստոնեական պետությունն է համարվում, եւ քանի որ գլոբալ պետության ստեղծման այդ ամբողջ այդ գործընթացը ինքը հակաքրիստոնեական բառից բուն իմաստով հակաքրիստոնեական աշխարհաքաղաքական ծրագիր է եւ կրոնական ծրագիրը եւ աշխարհաքաղաքականը նրան ենթակա է, դրա համար ուրեմն իրենք հիմա այս պահին ուրեմն Հայաստանի նկատմամբ սրանից լավ պահ չկա եւ տրամաբանությունը մեծ ընդհանուր ծրագրի եւ Հայաստանի խոցելիությունը ընդհանուր վերցնելով ամենի ավելի հարմար պահ չկա Հայաստանի ուրեմն նկատմամբ այդ նոր հրեական պետության տրամաբանության ստեղծման տրամաբանության ներքո նաև զուգամետելու այդ գլոբալ պետության ստեղծման ուրեմն ծրագրին, դրանք իհարկե մեծ մասամբ իրար չեն խանգարում այդ էլիտայի պատկերացումն է, դա մի քիչ ուրիշ այլ թեմա է, թե ինչքանով են բանանում, զուգամետվում, բայց նաև փորձում են օգտագործել նաև այդ խոշոր աշխարհաքաղաքական գերհզոր ուժերի, դա կորպորացիաների եւ մտավոր էլիտայի, ավելի ճիշտ ասած չակերտավոր հոգեվոր էլիտայի, էլիտան է աշխարհի, իրեն որ հրճակել է այդպիսին, նրանց ամբողջ ռեսուրսներից փորձում են օգտվել այս պահին սիոնիստական վերնախավը Իսրայելի, որի ծրագրերի մասին նաև Իսրայելի բնակչության մեծ մասը իհարկե տեղյակ չի։ Ինչ վերաբերում է մյուս կարևոր բանին, շատ կարևոր նաև իրողություն կա, որ հիմք է տալիս դատել այդպիսի դատողություններ անելու, դա 2015 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթն է մարտի 1-ի ուրեմն Հանրապետության հրապարակում, ով ուրեմն բառացի ուրեմն ներկայացրեց, թե առաջիկա իհարկե չնշվեց, որ 3 տարի հետո է լինելու այդ հեղափոխությունը, այլ նշվեց, որ համոզմունք արտահայտվեց, համոզմունք, որ լինելու է այդպիսի հեղափոխություն եւ անելու է այդ հեղափոխությունը, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, այսինքն 3 տարի առաջ բացարձակապես տեղեկացված էր, որ Հայաստանում լինելու է իշխանափոխություն, ես ուզում եմ ստեղ շեշտեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը համոզված էր այն պայմաններում, երբ որ տվյալ պետության Հայաստանի Հանրապետությունում չի եղել ընդհանրապես փողոցով մինչև այդ իշխանափոխություն։ Եթե այդպիսի ավանդույթներ եղած լինեին, բան կարելի էր մտածել, որ վիճակը հասկանալով ուզում է կանխատեսումներ է անում, գտնում է, որ կարող է էլի լինի, բայց եթե մի երկրում չկա այդպիսի բան եւ ինքը համոզմունք է հայտնում եւ ընդ որում այդ համոզմունքը, հիմա ես շատ մարդիկ գիտեն սրա մասին, սա տարածված է, բայց ես ուզում եմ սրա վրա շեշտադրեմ, որովհետեւ այս պրոցեսն է նաեւ իմ կանխատեսման, այդ ծրագրերի իմացության այդ կանխատեսման իմ հնարավորությունը տվել։ Նաև այս բանի հետ կապված նաև դեռ պարզաբանումներ հետո պետք է լինի նաև դատարանների դահլիճում, թե հիմա ես մի քիչ ավելի որոշ բաղադրիչներ կասկ փորձեմ ուրեմն բացեմ, ուրեմն այսինքն 3 տարի առաջ համոզմունք հայտնեց, որ Հայաստանում լինելու է իշխանափոխություն, իսկ այն մարդ տեղեկանալով, թե այդ մարդը ինչքանով է տեղեկացված, ինչ կապեր իմ իմացածով, ինչ կապեր ունի, ինչ ինֆորմացիա ունի եւ ումից կարող է ունենալ այդ ինֆորմացիաները, ես պարզա, որ որոշված էր արդեն 3 տարի առաջ, որ Հայաստանում լինելու է իշխանափոխություն, եթե որոշված է եղել այդ իշխանափոխությունը եւ այդ երկրում ավանդույթներ չեն եղել իշխանափոխության, դա նշանակում է երկրի նախորդ իշխանությունների հետ եղել է բացարձակ համաձայնություն։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը փոխանակ
ուրեմն այսօր ինքը հայտարարի լրջանալու պահի մասին, կարծում եմ, ինքը տեղեկացված լինելով, այլ մո, եթե ինքը հայրենիքի մասին, այսպես ասած, իր հայրենիքի, չգիտեմ իր հայրենիքն է ինչն է, եթե դրա մասին ինքը մտածում է, ինքը պետք է դուրս գար եւ այդպիսի մտահոգություն հայտներ, ոչ թե ինքը ուղակի հեգնելով, իմանալով երկրի հետ կապված ինչ գործընթացներ են գնալու, արտասանել այս նախադասությունները. Ես հիմա կարդում եմ 2015 թվականի այդ նախադասությունները, նու սկզբից ասում է, որ ով է գալու իշխանության, կոդավորված եւ այլը, եւ վերջի հատվածը. Սա Բերլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Կարծում եմ, հասկացողը հասկացավ, չհասկացողներին կողքինները կբացատրեն, եւ բոլոր չհասկացողները շուտով այդ հաղթական երթը նաև իրենց աչքերով կտեսնեն, այսինքն հաղթական երթ են համարում Հայաստանի փաստացի գրավման պրոցեսը, իշխանափոխությունը, դրսից կազմակերպված իշխանափոխությունը։ Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ Բաբելոնյան աշտարակի այդ նոր շինարարները վերջապես մեկտեղվեն ու լիովին բացահայտվեն ժողովրդի առջև, որովհետև հետագայում այլևս երբեք նման առիթ չեն ունենա եւ Հայաստանը կմնա այդպես էլ չփրկված։ Այսինքն մարդը պարզ ասում է, Բաբելոնյան աշտարակաշինարարները գրեթե բոլորը գիտեն, որ դա համաշխարհային կառավարություն, կառավարությունը ամբողջ պետություններին ու ազգերին ենթարկող ուրեմն ուժերն են։ Եվ այդ գործը կոնկրետ ուղղորդողներն են եւ նրանց գործակալներն են։ Այսինքն մարդը տեղյակ է, գլոբալ ինչ ծրագրի մեջ են Հայաստանին ուզում։ Իհարկե Հայաստանը վաղուց է այդ ծրագրի մեջ իր մոդելով, հարցը դրա մասին չի։ Բայց կոնկրետ այս դեպքում ինչի մեջ են ուզում ներքաշեն Հայաստանին, վերջնական ոչնչացնելու, եւ ինքը շատ հիացած, անկեղծորեն ուրեմն ցանկանում է, որ բոլորը մեկտեղվեն եւ Հայաստանին փրկեն։ Ուրեմն լավ կլինի, ուրեմն եւ բացի այդ, ուրեմն լավ կլինի, սա ինչա նշանակում, սա նշանակում եւ այդ տարին նաեւ ընդունվելա ուրեմն սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության, այսինքն նշանակում է, որ առնվազը դրանից 1.5-2 տարի առաջ որոշված է եղել, առնվազն եմ ես դա ասում, որ Հայաստանում իշխանափոխություն է լինելու, հետեւաբար այն բոլոր թատերական ներկայացումները, որը Հայաստանում տեղի են ունեցել իշխանափոխության հետ կապված եւ սահմանադրության կողմից նախատեսված նախկին իշխանության համար իշխանության պահպանման, դա եղել է նախապես ծրագրված։ Սահմանադրությունը կազմվել է երկու գլխավոր նպատակներով, մեկը հարմարացվել է գլոբալիստական ուրեմն օրակարգին, Վենետիկի հանձնաժողովի պարտադրանքներով, այսպես ասած, եւ երկրորդը հարմարացվել է Հայաստանում նախատեսված իշխանության փոխանցմանը, հարմարացվել է կեղծ ուրեմն պրոցես ձևավորելու համար, իբր նախկին իշխանության ղեկավարը փորձում է մնալ իշխանության, այսինքն սա եղել է կեղծ է արվել, որպիսի հնարավոր լինի ստեղծել Հայաստանում այնպիսի իրավիճակ, իբր այդ մարդու ձեռից իշխանությունը վերցրին։ Հայաստանում չի եղել հեղափոխություն, եւ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ հեղափոխություն է եղել, որ իրենք կարողացել են իշխանություն փոխեն, բացարձակ դա իրականությանը չի համապատասխանում։ Հայաստանում եղել է իշխանության փոխանցում, նախապես ծրագրված, նախապես նախկին իշխանության ղեկավարի կողմից։ Կոնկրետ պետք է լիներ Նիկոլ Փաշինյանին այդ փոխանցումը։ Ստեղ խնդիրը կոնկրետ Նիկոլ Փաշինյանը չի, ստեղ խնդիրն է ներ, որ փոխանցվի այնպիսի անձի, ով առաջինը կընդունի այդ գլոբալիստական օրակարգը եւ երկրորդը կապահովի նախկին իշխանության կոնկրետ անվտանգությունը։ Եվ այդ երկու գործոնը հիմք ընդունվել եւ ընտրվել է այդ անձը, կարող էր ընտրվել նաեւ ուրիշ անձ։ Ստեղ խնդիրը անձը չի, բայց խնդիրը օրակարգն է։ Հիմա այդ բոլոր այդ պրոցեսները հաշվի առնելով ժամանակի սղությունը եւ այլը, կանխատեսվում էր, որ Հայաստանում, որ դուք սկզբից հարց տվեցիք ինչներ բան, ես ուրեմն մտածում եի, որ այդ պրոցեսները պետք է արագ գնան, որպիսի հիմքեր ստեղծվեն նաեւ այլ գործիքների ներդրման Հայաստանում, որոնց մասին բացարձակապես չեն խոսում այսօր այդ ընտրություն կոչվածի այդ զավեշտախաղի մասնակիցները, և որը նաև զուգահեռ նաև այս իշխանությունը տարել է, ներդրել է այդ գործիքները, դա ամբողջ գլոբալիստական օրակարգին վերաբերող գործիքն, այսինքն իրականացվել է Հայաստանի նկատմամբ, շարունակվել է ավելի մեծ թափով իրականացվել իրավական էքսպանսիա։ Մի այսպիսի բան կա,
իրավական ակուլտուրացիայի անվանտակ, այսինքն իբր իրավական լավագույն մշակույթը մենք վերցնում է պետությունը, խափում են պետություններին եւ մեծ գաղափարական թաքցված օրակարգերի ներքո պարտադրվում է միջազգային կազմակերպությունների կողմից օրենքներ են հարկադրվում, այսինքն այդ երկրի նկատմամբ իրականացվում է իրավական էքսպանսիա, այսինքն Հայաստանի հանրապետությունը այսօր գտնվում է բացարձակապես իրավական էքսպանսիայի, ռազմական էքսպանսիայի, քաղաքական էքսպանսիայի եւ այս պահին ընտրություն կոչված այս երևույթից հետո, եթե տվյալ անձը մնում է Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության ղեկին, բացարձակապես աշխարհաքաղաքական բոլոր ծրագրերը, իմ ասած ծրագրերը, շատ արագ Հայաստանի նկատմամբ ուրեմն իրականացում են, Հայաստանի հետ կապված նպատակ ունեն պետությունը ոչնչացնելու։ Սա ես ուզում եմ նախորոք զգուշացնեմ եւ խնդրում եմ, որ այն մարդիկ, այսինքն ավելի պարզ ասենք, եթե իշխանությունը նորից վերարտադրվում է եւ մեր իշխանության ղեկավարը մնում է Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի նկատմամբ իրականացվելու է այդ գլոբալ, այո, Հայաստանի անցվում է այդ պրոցեսի երկրորդ եւ երրորդ սցենարներին, այսինքն գնալու են աշխարհաքաղաքական պրովոկացիաները եւ Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ և գնալու է կոնկրետ Արցախի Հանրապետության տարածքի նկատմամբ և նախապատրաստված է Թուրքիային հրահրելու ամբողջ այդ մեծ գլոբալ մակրո տարածաշրջանային քաոս ստեղծելու Հայաստանի տարածքի, նաև ասենց ասեմ Հայաստանի, հատկապես Հայաստանի տարածքի վրա։ Դրա համար, որպեսզի այդ երևույթներից խուսափեն, ես չեմ ասում դուք, ես ընդհանրապես մերժում եմ բոլոր 4 կառավարությունների իրականացրած քաղաքականությունները, դա առանձին մի թեմա է, մի օր մենք առիթ կլինի բոլորի քաղաքականությունը կգնահատեմ ըստ այդ աշխարհաքաղաքական ծրագրերի, թե ինչ իրենք ինչ հնարավորություններ են տվել Հայաստանի նկատմամբ նման վտանգավոր մեծ, այսպես ասած, աղետալի վնասների հնարավորությամբ էքսպանսիա իրականացնելու, դա առանձին թեմա է, բայց կոնկրետ պետքա հիմա ֆիքսենք, որ մենք ուղղակի գոյության խնդրի առաջ ենք, մենք լինելիության խնդրի առաջ ենք, մենք կա այս անձի իշխանության, այս խմբի իշխանության մնալը ամբողջ Հայաստանի նկատմամբ, Հայաստանի նկատմամբ իրականացվելու է ամենադաժան պրոցեսները, ռազմական էքսպանսիայից սկսած մինչև էքսպանսիայի մյուս տեսակները, ամենամեծ վտանգավոր վնաս, ամենաաղետալի հետևանքներով։ Ինչ վերաբերում է հիմա հարցը, ցակում մարդիկ ինձ լսում են, ասում են, սա հիմա անթադ մտածում են, չէ՞, հիմա սա ուրեմն այսու մարդն է եւ այլը։ Ես ասեմ, ես որ ընդհանրապես բացա, ընդհանրապես որևէ նախկին բոլոր իշխանությունների քաղաքականությունը գնահատել եմ որպես սխալ, դրանք չեմ բխում մեր ազգային գաղափարաբանության մեջ։ Եմ մի բան ավելացնեմ, 2007 թվականին դու պետական համալսարանից հենց դուրս եք մնացել Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքականությունը քննադատելու համար։ 2007 թվականին ազգային անվտանգության ծառայությունը տվյալ պահի իշխանությունների ուրեմն ուղղորդմամբ հեռացրել է ինձ պետական համալսարանից, այսինքն ինքը եւ ամբողջ դատական համակարգը այդ տարիներին, ես որ փորձել եմ վերականգնվեմ, իրենք խանգարել են ամեն ձևի, այնպես որ ամեն համապատասխան բումերանգ է սա, եթե դու վարվում ես ուրիշների նորմալ մարդկանց նկատմամբ այդպես, այդ ընդհանրապես ցանկացած քաղաքացու դա կապ չունի ով է, ուրեմն դա վերադառնալու է քեզ, ինձ որ ոչ մի բարոյական իրավունք չունի, ոչ մի ուրեմն նախկին ղեկավար խոսելու ընդհանրապես դատարանների արդարության, ես իմ չգիտեմ ինչի անհրաժեշտության, իրենց իշխանության ժամանակ ամեն ինչ այդպես եղել է։ Իսկ ինչ վերաբերում է, հիմա մարդիկ հարց կտան, բա ու մտրենք եւ այլը, ստեղ ես չեմ ուզում իմ հայացքները ներկայացնեմ լրիվ որպես բան, բայց ես ասեմ, որ 3-4 միավոր կա, որոնք որպես դրանց ղեկավարները կամ այդտեղ ընդգծված անձիկ որոշակի, այսպես ասած, մարդկային որոշակի լավ որակներ ունեն, եւ սակայն ցավոք դրանք իրականում իմ հասկանալով դրանք 5%-ն անցնելու հնարավորություններ չունեն, դրա համար ես ընդամենը ուզում եմ ֆիքսեմ հետեւյալը, որ այս իշխանության, այս ներկայ իշխանավորների, այսպես ասած, ավելի ճիշտ օկուպացիոն վարչակազմի, Հայաստանը իսկապես օկուպացվել է, դա օկուպացիոն վարչակազմի իշխանության մնալը, դա Հայաստանի ուղղակի կործանումն է, սա ուզում եմ որպես քաղաքացի, որոշակի տեղեկացված աշխարհաքաղաքական պրոցեսներից եւ ծրագրերից, ուզում եմ ուրեմն տեղեկացնեմ այդ մարդկանց։ Նաեւ, քանի որ խոսեցինք կարևոր ծրագրերի որոշակի բաների մասին, ես ուզում եմ նաեւ խոսեմ երկու ծրագրերի մասին, որոնք սպասում են մեզ մինչեւ 30 թիվը։
Da, mecă tastvacani îngărvați Rockefellerneri fondi ef global business țanți comiți, ne masnațele în de grand corporațian, deranți comiți gărvați urem așcarea cacan, mișat vătanga vor țăra ghirea, vor cocima apaca tehnologianerie miceazga in zargațiman scenarner, tastăvina gărve, ef eți scenarneriți aracină caili pacum scenare hima așcari necatma pira canați fuma, na ef menkeng drameci, ai virusner, evaile, evaile, spat fastum nerban, am bocce eți scenarna. Et ծրագիրը հիմա իմ ձեռքին է, ես կարող եմ ցույց տալ։ Մենք հիմա գտնվում ենք այս ծրագրի ամիջական ազդեցության ներքո։ Եթե առաջի սցենարի, որը կոչվում է քայլի փակում, ով չգիտի այս սցենարը, այդ քաղաքական գործիչները, այդ կուսակցության ղեկավարները մի հատ բացեն կարդան, ինչա, ինչ սցենարի մեջ ենք մենք։ Այդ անվտանգային համակարգերի մասին խոսելիս, մենակ ռազմաքաղաքական անվտանգությունը չի, ուրիշ բաներ էլ կան։ Մի հատ ուշադիր կարդացեք, թե ինչերա, բանամ, սրան մեջ ամբողջությամբ պետությունների ուրեմն այդ պատվաստումներ, բնակության կրճատում եւ այլը դիվերսիա, կենսաբանական դիվերսիայից բռնած, հա, բանը, ուրեմն IT տեխնոլոգիաները մարդկանց ստորած նվաստացնելու, ուրեմն տոտալիտար վերահսկման, ուրեմն նրանց նույնիսկ նրա վարկը որոշելու համար դրա օգտագործելու եւ այլը մարդկանց տրկացնելու ծրագիրն է այս ծրագիրը։ Եվ իհարկե կա մի հատ ուրիշ ծրագիր, կոնկրետ այդ թվայնացման տեխնոլոգիաների հետ կապված, որը արագորեն ներդրվում է, եւ հիմա այդ կուսակցության ղեկավարները փոխանակ կանգնեն, ասեն, մենք թվայնացման գործիքները պետք է բանը լուրջ մասնագիտական հանձնաժողով, ոչ թե մենակ տեխնիկական մասնագետները այդ ոլորտի, այլ լուրջ մարդիկ, ովքեր տիրապետում են, գնահատեն դրա վտանգները, վնասները, ռիսկերը եւ այլը, նոր դրվեն այդ գործիքները, ով գիտի բարեր են լսել, թվայնացում, այնտեղ չգիտեմ բարձր տեխնոլոգիա տեղյակ չեն, թե դրա տակ ինչ կա։ Բացարձակապես ոչ մի նորմալ գրքեր, մենք առանձին մի օր կխոսենք այդ թվայնացման բաների մասին։ Ուրեմն նաեւ մյուս ծրագիրը, կարևոր ծրագիրը կոչվում է ID2020, այդ ID2020 ծրագիրը նույն այդ բանի Rockefellerների ֆոնդի, Mac-ի, Microsoft-ի, Gavi հիմնադրամի բան ստեղծած ու ծրագիրն է։ Եվ այդ ծրագրով այդ թվայնացման ամբողջ բանն է։ Այսինքն մեզ հիմա ուշադրությունը շեղելով տարբեր խնդիրների վրա, կարևոր նաև խնդրի վրա ուղիղ կենտրոնացնելով, նաև մյուս խնդիրներից շեղում են ու երկիրը տանում են այն գլոբալ պետության ստեղծան օրակարգով, այսինքն պետությունների լուծարման, քաղաքացիների տոտալ վերահսկման։ Սա մյուս ծրագիրն է, այսինքն այս երկու ծրագրի վերջնա ժամկետը 2030 թիվն է, ինչպես նաև սկզբից նշված ծրագրի, որը ներկայացրի 6 փուլանոց ծրագրի, միջև 30 թվականն է։ Հիմա կախված գործընթացներից կարա այդ ծրագիրը մի քանի տարի ձգվի դեպի հեռանա, կարա մի քիչ ավելի շուտ լինի, դա կախված է պետությունների դիմադրողականությունից, առաջին հերթին ռազմավարական մտքից, խորագիտությունից։ Սա ընդհանուր այն ծրագրերն են, իհարկե ես փորձեցի ես այնպես անեմ, որ ես հաղորդման ժամանակ հնարավորինս կարողանամ ներկայացնել, չեմ ծավալվում շատ, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվեմ։ Պարոն Սարիբեկյան, այդ դեպքում մի հարց ամփոփենք, անցնենք հաջորդ հարցին։ Փաստորեն, եթե վերարտադրվում է ներկայիս իշխանությունը, մենք գնալու ենք դեպի կործանման։ Իսկ եթե այս իշխանությունը չի վերարտադրվում, դուք չեք էլ տեսնում այն ուժը, որը կարող է Հայաստանը դուրս բերել։ Այդ դեպքում, եթե չի վերարտադրվում ներկայիս իշխանությունը եւ մեկ այլ ուժ է գալիս իշխանության, այդ դեպքում ենք մեկացնումների մեջ լինելու։ Եկեք sense պատասխանեմ, ես ինքը ժողովուրդը ընդհանրապես գնում է, ընտրում է ուժի, ուժ զգալով։ Հիմա ինքը ինչ ուզում, ինքը ոնց ազգում դա, այդ ընտրություն կոչվածն է, չակերտներով եմ ասում, որ իրան այդ մոտեցումը ինքը թող ցուցաբերի, ես չեմ ուզում, որովհետեւ ես իմ կանխատեսումներով Հայաստանում կայուն իշխանությունը լինելու է ոչ ընտրության ճանապարով։ Թե ինչ հիմքեր ես ունեմ, ես որոշակի պրոցեսներ եմ նախատեսում հետ այս քվյարկությունից հետո, այդ պրոցեսներից հետո, այդ մեծ զարգացումներից հետո, իմ հասկանալով, այսպես ասեմ, Հայաստանին կարծում եմ կտրվի շանս նորմալ իշխանություն ունենալու։ Այս իշխանություններից ոչ մեկը Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգը, բացարձակապես ամբողջ համակարգային գնահատական խորքային հասկացող ուժ ես չեմ տեսնում։ Տեսեք, հասարակ բան կա, ժամանակը քիչ է, բայց ասեմ, ուրեմն Հայաստանը այսօր հենված է 3 գլխավոր բանը, կարևորագույն հենքերի վրա։ Ժողովրդավարության կեղծ օրակարգի մեջ 3 փաստաթուղթ է մեր բան ընդհանրապես կենսագործունեության հիմքում։ Դա մեկը, ուրեմն, գաղափարական հենքն է, դա ժողովրդավարություն, այդ կեղծ գաղափարն է։
Երկրորդը, ուրեմն, դա լիբերալ ժողովրդավարության տեսությունն է, տեսական հիմքն է, եւ երրորդը դրան համապատասխան այդ տեսական հիմքն է, երրորդը ուրեմն զարգացման որպես հիմք Ռոմի ակումբի ստեղծած կայուն զարգացման հայեցակարգն է, որը պետությունների այդ ամբողջ գլոբալ օրակարգը սպասարկող ուրեմն կոնցեպտա հայեցակարգա եւ պարտադրվել է աշխարհին քողարկվելով բնապահպանական բանի տակ սկզբունքների տակ եւ երրորդը օգտագործելով հատկապես այդ Վենետիկի հանձնաժողովին ամբողջ համաշխարհային սահմանադրությանը մոտ արկող սահմանադրությունների հարկադրանքն է պետություններին այսինքն մենք այդ բոլոր 3 փաստաթուղթը սահմանադրություն ազգային անվտանգության ռազմավարությունն էլ պետք է ասեմ դա միակ այլ մոտեցումն է եւ այս երկրորդ սահման ռազմավարությունը որ մտել է դա եվրոպական որոշ տարեր կա եվրոպական մեթոդաբանություն ունից այդ երկու մեթոդաբանությունը իրանք թերի են իրանք հատուկ պարտադրվել է աշխարհին որոնք կանտեսեն գլխավոր ազդեցությունները վերազգային մակարդակից եւ որպես գործիքներ միջազգային կազմակերպությունների հարկադրանք անտեսեն վտանգավոր հարկադրանքները եւ ես մեր երկիրը հիմա դրա վրա է հիմա ես ուզում եմ նաեւ քանի որ ժամանակը քիչ է եթե հնարավոր է ընտրությունների ու համակարգի մասին մենք խոսենք որպեսզի իհարկե արտահերթ խորհրդական ընտրությունները այսինքն ինչպես է գնահատում եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ապահովումը առաջիկա այդ ընտրությունների շվարքի ներքո Ուրեմն Հայաստանի Հանրապետության ընդհանրական ուրեմն անվտանգության համակարգի մասին պատկերացումները ասացի որստեղ որևէ իշխանություն չունի Այսինքն այդ պատկերացումները ձևավորում են 3 մակարդակներից ազդեցությունների, լարվածության էսկալացիայի տարածչապ դրսևորումների իմացությամբ։ Այդ 3 մակարդակները, նոր ասացի, միջպետական մրցակցությունը, միջէթնիկական եւ վերազգային մակարդակից միջազգային կազմակերպությունների միջոցով պետություններին թույլատնելու այդ ամբողջ process-ների իմացությունն է։ Այդ process-ների իմացության արդյունքում ստեղծվում են, մշակվում են կոնկրետ սկզբունքներ, այդ սկզբունքները դրվում են հենքում։ Դրվում է, հիմա պետք է կանգնեին այդ տեխնացիաները, ասեին, այդ ինչ սկզբունքներ են եւ կոնկրետ ազգային անվտանգության ռազմավարության հիմքում ինչ սկզբունքներ պետք է դրվեն, կոնկրետ պետք է ասվեր դա։ Եվ ինչ սկզբունքներ պետք է դրվեին սահմանադրության ինչ իրավական հիմքեր պետք է իրավական նորմեր հիմքեր պետք է նորմեր սկզբունքներ եւ իհարկե ինչ կոնկրետ փոփոխությամբ ինչ ծրագրեր պետք է անեին հիմա այս օրակարգից բացարձակ դուրս են այսինքն այն մակերեսայինը այն պատրաստի հայացքները այն այսպես ասած ծամծմված ֆրազները որը միշտ օգտագործվում է այդ ֆրազներն է օգտագործվում եւ ընդամենը բնազդների հակումների հակվածությունների բանի եւ այն նախապաշարմունքների խաղարկումա շահարկումա այս ամբողջ process-ը Հիմա ինչ վերաբերում է ընտրություններին, ընտրությունը, որ դուք լսում եք, որ արդար պետք է լինի եւ այլը, այս ընտրության համակարգը ի սկզբանե անարդար է։ Ինչու՞։ Հիմա ես կբացատրեմ։ Չի կարող որևէ պետության ղեկավար, ով ուզում է լինի, թեկուզ աշխարհի ամենաբարոյական մարդը, ամենահայրենասեր մարդը, այս համակարգը ինքը շղթում է արդարությունը։ Եվ ընտրությունը ընդհանրապես դա ոչ թե քաղաքացու իշխանությանը մասնակցության տրված իրավունք է, այլ կերպ ասեմ պետության կառավարմանը մասնակցության։ Այլ ընտրությունը դա պետության ետնաբեմից այդ ծրագրերով, նաև այդ ընտրությամբ մատուցված, մեխանիզմով մատուցված, ուրեմն ոչ թե ժողովրդին, այլ մեխանիկական քանակին պարտադրված, մատուցված անարժանների կողմից ձայների հավաքման զավեշտախաղ է։ Այսինքն, դրսից մեխանիզմ է մեզ պարտադրված, որ ուրեմն մասնակցեն հիմնականում մատուցվեն ոչ արժանավորները, այնտեղ կա 1-2 լավ հատկանիշը, խնդիրը վերաբերում է օրինաչափությանը։ Հիմնականում անարժանների մուտքը նախատեսված հարկադրված եւ ոչ թե ժողովրդին, այլ հավասար, այսպես ասած, կեղծ հավասարության սկզբունքի վրա բոլորի հավասար իրավունքներ, այսպես ասած, տրված, որոնք ընտրելու ընդհանրապես չգիտեն ինչ ընտրում են, չեն իմանում ում են ընտրում, իրանք չեն ճանաչում, կասեմ հիմա ոնց են ընտրում։ Ուրեմն այդ մեխանիզմն է տրված եւ ընդհանրը ոչ թե նրանք ձայներ են, նրանք գնում են ընտրության, այլ նրանցից ձայներ են հավաքում, ովքեր են հավաքում այդ ձայները։ Հավաքվում է 4 գլխավոր ուժի կողմից։ Այդ որը ռեսուրսներ են, այդ ռեսուրսների ամբողջությունը տալիս է այդ ուժը, որի հետ մրցել ուղակի հնարավորություն չունի, չկա, չունի որևէ արժանավոր այնպիսի մարդ, արժանավորները դրանք հիմնա արդար մարդիկ են, բարոյական, բարձր հատկանիշներով մարդիկ են,
անշահախնդիր ազգին նվիրված մարդիկ են, իրենց ընդհանուր բարօրությանը, այսպես ասած, բարօրության համար աշխատանքին ու ինքնազոհությանը պատրաստ մարդիկ են, նրանք չեն գնում փողի, ներեգություն վերջացնեմ, չեն գնում փողի հետևից եւ այլը, եւ այդ ամբողջ այդ բանը տեսնելով շպրտվում են, ես հիմա կարդամ այդ փաստաթուղթը, որը մեզ պարտադրվել է դա, եւ 4 կոմպոնենտ կա, մեկը դա փողն է, երկրորդը դա զանգվածային լրատվամիջոցները, որով փող ունեցողը նորից ունեց տիրապետումա դրան, վարչական ռեսուրսները, լծակները եւ կուսակցությունն ու կուսակցական կազմակերպվածությունը, եւ այս 4 կոմպոնենտները մցնելով բանի համակարգի մեջ ոչնչացրել են ընդհանրապես ուրեմն արժանավորների, իսկապես այսինքն մերիտոկրատական բաղադրիչը արժանավորների իշխանության այդ հնարավորությունը ոչնչացված է։ Հիմա ես կկարդամ այդ կոնկրետ այդ փաստաթուղթը, որ դուք Պարոն Սարիբեկյան, միչե փաստաթուղթը կարդալը մի փոքր այստեղ պարզենք։ Փաստորեն, եթե մենք հիմա գնում ենք ընտրությունների եւ ուզում ենք ընտրել ազգային ժողովում պատգամավորներ, որոնք պետք է պայքարեն մեր ապագայի համար, եւ դրանք անարժաններն են, եւ ինչ չափորոշիչներով է որոշվում, թե նրանք անարժան են, թե արժան, ասեմ ինչ չափորիշիչով որոշում, որոշվում է տվյալ կոնկրետ հիմա դրանք արժանի են, արժանի չեն, բարոյական հատկանիշներ բան դնել, դրանք համակարգն է հինգ ինքը, ինքը փոխ, ես հիմա կասեմ ինչ պետք է փոխվի հիմա, բայց ուզում եմ որպեսզի դուք համոզվեք, թե ինչի մասին եմ ես խոսում, ես տվյալ մարտիկ բոլորը գործում են մեզ հարկադրված մոդելի շրջանակներում, այսինքն իրենք էֆեկտիվություն են փնտրում մեզ հարկադրված մոդելի շրջանակներում, իսկ այդ էֆեկտիվությունը չափազանց ցածր է, ոչ մեկ մոդելից դուրս հավաքակ խոսքը վերաբերում է ոչ թե ընդհանրենք ինչ որ փոքր հատվածական մոդելի մասին է խոսքը, այլ խոսքը վերաբերում է կենսագործունեության համակարգի, կառավարման համակարգի մոդելի փոփոխության մասին, իրենք չեն խոսում ոչ մեկ դրա մասին հիմա, բայց դրա անհրաժեշտությունը կա այս համակարգի մեջ, այսինքն քաղաքական ժողովրդավարություն կոչված այդ մեծ ստի, ուրեմն երկու հենք ունի, երկու կարևոր բաղադրիչ ունի քաղաքական կոմպոնենտը, ասենց ասեմ, ենթաբաղադրիչը, դա մեկը կուսակցությունն է, մեկը ընդհանուր ընտրական իրավունքը, ես մի ուզում եմ կոնկրետ կարդամ, թե այդ մարդիկ ինչի են մեզ պարտադրել ընդհանուր ընտրությունը, հիմա շատերը լսում են, ասում են, բա որ ընդհանուր ընտրություն չլինի, ինչ չլինի, հիմա ես կասեմ կարդալուց հետո ինչ չլինի, հիմա ինչի են բանը, եւ այդ փաստաթղթից միայն դուք եք տեղեկացված, թե կան մարդիկ, այդ փաստաթղթից բավական մարդիկ տեղեկացված են, դրանք որոշ աշխարհակաղակագետներ գիտեն, որոշ մասնագետներ գիտեն, բայց տեղեկացվածները այդքան շատ չեն, հիմա սա ուրեմն կարդում եմ, ինչ է, խնդրում եմ ուշադիր լինել, թույլ չտալ, որ ժողովուրդները իրենք որոշեն իրենց ճակատագիրը, ամենից առաջ պետք է պայքարել անհատականության ուժի դեմ, քանի որ նրանից վտանգավոր ոչինչ չկա, եթե նա ունի ստեղծագործական հոգևոր էներգիա, ի վիճակի է հասնել ավելիին, քան միլիոնավոր մարդիկ, փողի ուժը պետք է դառնա միակ ուժը, որպիսի փողի միջոցով գործարարները, միլիոնատերերը ստանան նաև քաղաքական իշխանություն, քվիարկությունը դարձնել մեր գահակալման, այսինքն այդ ուժերի գահակալման գործիքը, դրան վարժեցնելով մարդկության անգամ ամենափոքր միավորներին, ամբողջ կույր ուժը, դրա միջից կառավարման համար ընտրված դուրսպրծուկները նույն կույրն են քաղաքականության մեջ, բոլորին առանց դասակարգերի եւ ցենզի տարբերակման բերել քվիարկության, որպիսի հաստատել մեծամասնության միահեծանությունը, աբսոլյուտիզմը, նման ձևով մենք բացառում ենք մտածող մեծ խելքի տեր մարդկանց ընտրությունը, որին մեր կողմից ղեկավարվող ամբոխը թույլ չի տա ոչ առաջ գնալ, աչքի ընկնել, ոչ էլ նույնիսկ արտահայտվել, խոսել, այն սովոր է լսել միայն մեզ հնազանդության և ուշադրության համար իրեն վճարողներին, դրանով մենք կստեղծենք այնպիսի կույր, իրականությունը չհասկացող անմիտ հզորություն, որը ի վիճակի չի լինի ոչ մի տեղ գնալ, առանց նրա իրական առաջնորդների տեղը մեր կողմից դրված մեր գործակալների ղեկավարության գիտության, որպիսի մեր ծրագիրը հասցնենք ցանկալի արդյունքի, մենք կնյութենք այնպիսի նախագահների ընտրություններ, որոնք անցյալում ինչ որ չբացահայտված մութ գործ ունեն, այդ ժամանակ նրանք կլինեն մեր կարգադրությունների հավատարիմ կատարողները, անդրկուլիսյան խաղում կօգտագործվեն որպես խաղազինվորներ,
Մերկացման խաղի եւ իշխանության հասած յուրաքանչյուր մարդուն հատուկ նախագահի պաշտոնի հետ կապված արտոնությունները, առավելություններն ու մեծարանքը պահպանելու ձգտման պատճառով։ Այսինքն ֆիքսվեց, որ ամեն ինչ պետք արվի փողի ուժը իշխի, ինտելեկտի, բարոյականության ուժը ամբողջությամբ վերացված է, վերացնելու։ Երկրորդը, ամեն ինչ անել, որպիսի անհատականությունները հեռացվեն իշխանությունից, չմոտենան իշխանությանը, ձայնը տալ մեխանիկական քանակին, ժողովրդի անվան տակ, որպիսի նրանք գնան այսպես կոչված ընտրությունների, իրենց թվա թե իրանք են ընտրում, բայց իրականում իրանք չեն ընտրում, և ուրեմն կարողանան անցկացնել այնպիսի թեկնածուների, որոնք վերահսկելի են և ուղղորդելի են։ Հիմա հարց է ծագում, ինչի իրենք չեն ընտրում, մի քանի պատճառներով, որովհետև այն ուժը, որ իբր մարդիկ գիտակցում են, որ իրենց տրված է պետությանը ղեկավարելու, այդ ուժը այնքան աննշան է ու հատվածական փոքր չնչին, որ անձը որպես ձայն այդպիսին այս մեծ հեղեղի մեջ ինտելեկտը հասկացողի ձայնը ոչինչ չի որոշում, բացի այդ, վերացված է, այսինքն որակական ընտրությունը, որակականի կողմից ընտրությունը, որակի կողմից, և ինչա կատարված, 4 ռեսուրսը իմ նոր ասած, այդ ռեսուրսի ուժի կիրառման քողարկում է տեղի ունենում, այսինքն ով որ տիրապետում է, նայեք ովքեր են բարձր ձայներ ռեյտինգ ունեցողները, ովքեր են, ովքեր տիրապետում են փողի, նախկին իշխանավորները, որոնք ձեռք են բերել այդ փողը, էսենց ասեմ, երկրորդը, ովքեր այդ փողը ձեռք բերելով գիտակցել են իշխանության մնալու պահպանման համար նաև այդ ուրեմն ԶԼՄ-ներ ձեռք բերելու կարևորությունը, ովքեր կուսակցություններ են ստեղծել, և ուրեմն ովքեր այսօր նաև, ով նաև վարչական լծակ ունի, վարչական լծակ մենակ սրանք չունեն նաև այսօրվա իշխանությունը, նրանցից էլ որոշակի ունեն, այսինքն այդ ռեսուրսների տիրապետողը, հիմա այդ ռեսուրսները իրենք ընտրության ժամանակ կոնսոլիդացվում են, և այդ ռեսուրսը ինչ է անում, ինքը ձայներ է հավաքում, և մարդուն թվում է, որ ինքը քվյարկություն անում, ինքը ընտրում է, ինքը իրականում չի ընտրում, ինքը գնում է, քվյարկում է, ձայնը մատուցում է այն թեկնածուի օգտին, ում ավելի շատ, քանի որ 80%-ը ընտրում է, քվյարկում է հոգեբանական գործոնով, ինքը այդ ուժի, կիրառված ուժի էֆեկտն է ընտրում, էֆեկտի արդյունքում է ընտրում, իսկ էֆեկտը ո՞րն է, ինչքան շատ հեռուստատեսությամբ ու զանգվածային այլ լրատվամիջոցներով իր ականջներին ձայներ են հնչել, անուններ են հնչել ու իրեն զզվացրել են կոպիտ ասած այդ անարժան դեմքերով, ինքը դրանցից նայում է, որին կարելի է ընտրել, դրանցից գնում է, ինքը չի ճանաչում այդ մեծամասնության մասին է խոսքը, գիտակցված ընտրողները, նրանք չափազանց փոքր մաս են կազմում, և իրենք գնում են ուրեմն այդ ձևով, այսինքն այս համակարգը պետք է փոխվի, հիմա մարդիկ լսում են, ասում են ինչ պետք կլինի, կան տարբեր վարիացիաներ, պարոն Սարբեկյան, մեզ 5 րոպե ժամանակ է մնում, կարող ենք այդ վերջում հասնել այդ 5 րոպեի մեջ, ինչ պետք է անել, պետք է ուրեմն մյուս հաղորդման ժամանակ մենք խոսենք կուսակցությունների մասին, նաև որ ուրեմն կուսակցությունները և ընդհանուր ընտրությունը պետք է վերանա, ինչ պետք է տեղում լինի, մի քանի տարբերակներ կա, բայց եթե դուք շատ ուզում եք, որ այդ ընտրություն կոչվածը լինի, ուրեմն գոյություն ունի սոցիալական ընդհանրություն տերմինը, սոցիալական խմբեր, դրա մեջ մտնում են նաև մասնագիտական խմբեր, մանկավարժներ, չգիտեմ, սպորտի ոլորտի, մշակույթի ոլորտի, առողջապահության ոլորտի, գիտության ոլորտի, կրթության ոլորտի և այլ մասնագետներ, այդ մասնագիտական այդ ընդհանրությունները չափանիշներ որոշակի պետք է սահմանվի պետության կողմից համընդհանուր, և առանձին սոցիալական ընդհանրությունների համար նաև առանձին, եթե դրանք առանձնահատկություններ ունեն, դրանց վաստակաշատ, պրոֆեսիոնալ, վաստակաշատ անձանց մեջ պետք է ցենզեր սահմանվեն, ըստ այդ չափանիշների պետք է ուրեմն այդ խումբը ինքը ընտրի իր ներկայացուցչին, և այդ ներկայացուցչին լինի պատգամավոր, սա մեկ, կուսակցությունները ընդհանրապես տեղ վերանում են, բայց դա դեռ բավարար չի, այդ երկուսի վերացումը, ստեղ չափազանց կարևոր է, շատերը դուք լսել եք երևի ասում են երկպալատ պարլամենտ, միապալատ, խնդիրը դա չի, խնդիրն էն է, որ իրական գիտավարությունը պետք է ապահովագրի ամեն ինչը, իսկ իրական գիտավարություն
պետք է լինի այդ համակարգի հետ, սա ուղղակի ես մի քիչ կարճ եմ ասում, ինքը մեծ համակարգ է, առանձին կոմպոնենտներ ունի, այսինքն արժանավորների համար հնարավորություններ ստեղծելու, ընդ որում ազգային գաղափարաբանության առանձ կարևորագույն արժեքներին վերաբերող ներկայացնող խմբերը պետք է ունենան արտոնություններ, իհարկե այնտեղ բացարձակապես չպետք է ունենան այլ ասերվածների խմբեր, չգիտեմ ինչի են, դրանք բացարձակապես ընտրություններից ոչ մի բանի այդ խմբերի մեջ չեն մտնել, դրանք պետք է կասեցվի դրանց աշխատանքը բոլոր դրսից ուղղորդվող կազմակերպությունների, իսկ ազգային արժե համակարգը ներկայացնող ուրեմն խմբերը, օրինակ ենթադրենք մեր առաքելական եկեղեցին, ինքը պետք է ունենա առանձնահատուկ ներկայացվածություն խորհրդարանում, Սփյուռքը անպայման պետք է ունենա առանձնահատուկ ներկայացվածություն, և ամբողջը պետք է ուղղորդվի ոչ թե կոնկրետ միայն այդ մարդկանց իմացած գիտելիքներով, այլ իմ ասած կարևոր երեք մակարդակից ուղղորդումները, մեր կողմից թաքցված այդ վտանգները հասկացող, վասին գիտակցված, ուրեմն հասկացող մարդկանց, այսպես ասած ինստիտուտի հետ միասին, Հայաստանում պետք է ստեղծվի ազգային անվտանգության գիտավարական կարևոր ինստիտուտ, որպեսզի հնարավոր լինի ուրեմն այդ ամեն ինչը, եւ վերջում ներեգություն վերջացնենք, թույլ տվեք, եւ ես ուզում եմ ասեմ, որ այս ընտրությունների հետ կապված իհարկե սա էական փոփոխություններ չի տալու Հայաստանին, այն ցնցումները, որը նախատեսվում են, որը նախատեսվում են և կանխատեսվում են այս պրոցեսներից հետո, կարծում եմ ցանկացած ուրեմն կոնկրետ ես իմ գործունեության իմաստը գլխավոր նպատակն ալինելու ամեն ինչ անել, օժանդակել Հայաստանի Հանրապետությունում Հայաստանին մեր տեսակին, մեր երկրին համապատասխան մոդելի ներդրմանը, և այդ մոդելի մեջ իհարկե շափազանց կարևոր բանա, որ պետք է ուրեմն կուսակցությունները գոյություն չունենան, և ընտրությունների համընդհանուր այս ընտրությունը, այս զավեշտախաղից մենք պետք է հրաժարվենք, դրանից հետո արդեն գիտության ամբողջ փորձագիտական հայերի լավագույն փորձագետների ներգրավվածությունը ստրատեգիական ինստիտուտում, ազգային անվտանգության ինստիտուտում, ինքը գիտավարական ուղղորդում կտա և իրավական հիմքերը կստեղծվեն դրա սահմանադրությունում և օրենքներում, որպիսի կառավարման համակարգում գիտավարության ուղղորդումները ուղղորդումներից հրաժարվել հնարավոր չլինի ցանկացած ղեկավարության, թեկուզ նա եթե լինի բարոյական ամենաբարձր որակներով և այլն։ Պարոն Սարիբեկյան, շնորհակալություն եմ հայտնում այսօրվա այս լավ վերլուծության համար, կարծում եմ մենք ճիշտ է չհասցրեցինք ամեն ինչի մասին մանրամասն խոսել, բայց որոշակի ձևով տեսականորեն ներկայացրեցինք ձեր կանխատեսումները, հետևենք զարգացումներին, խոստանանք մեզ լսողներին և դիտողներին, որ ցանկացած պարագայում, երբ որ դուք նոր ասելիք կունենաք, մենք այստեղ այս տաղավարում կհանդիպենք, իսկ մեզ լսողներին և դիտողներին հիշեցնեմ, որ Նահանտապանիի տաղավարում հյուրընկալել ենք Վերելք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի ղեկավար Սասուն Սարիբեկյանի, մնացեք խաղությամբ։